Եվ այսպես հարգելի բարեկամներ, հրատապտեղի կատվություն։ Ադրբեջանի նախկին արտգործնախարարը հանդես է եկել սենսացիոն հայտարարությամբ եւ դիմել նախագահ Ալիևին, ինչպես նաեւ ադրբեջանցի ժողովրդին։ Այս հայտարարությունից հետո Ադրբեջանում իսկական իրարանցում է սկսվել։ Պարոն Ալիև, խնդրում եմ, ուշքի եկեք ու սթափվեք։ Իրանը կհոշոտի ամբողջ Ադրբեջանը։ Ձեզ ենք ներկայացնում Ամեդի Արևի կոչը։ Հիշեցնելով, որ վերջինս դուրս է եկել նախագահ Ալիևի դեմ եւ համարվում է նրա գլխավոր մրցակիցներից մեկը։ Հարգելի բարեկամներ, նախ շատ կարճ նշենք, որ ինչպես գիտեք, երկար տարիներ Էլմար Մամեդիարովը զբաղեցրել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի պաշտոնը։ Վերջինս համարվում էր Ադրբեջանում ամենաազդեցիկ եւ հեղինակավոր պաշտոնյաներից մեկը, եւ ընդամենը տարիներ առաջ նախագահ Ալիևը հերացրեց Մամեդիարովին պաշտոնից։ Դա Ադրբեջանում դիտվեց որպես իսկական սառը ցնցող իշխանությունների հանդեպ, քանզի Մամեդիարովը համարվում էր այն քիչ ու բացառիկ ղեկավարների, ով մեծ հարգանք էր վայելում ոչ միայն Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության մոտ, այլ նաև հանրության շրջանում։ Իսկ Ալիևը, հասկանալով, որ Մամեդիարովի հեղինակությունը օր-օրի գնալով մեծանում է, որոշեց հաշվի առդար տեսնել եւ հեռացնել նրան պաշտոնից, պատճառ բերելով, որ իբրև թե նա չի կարողանում արժանավույնս հանդես գալ եւ աշխատել Արցախյան խնդրի գործում։ Իբրև թե հենց նրա մեղավորությունն է, որ մինչ այդ ժամ Արցախը չի ճանաչվել Ադրբեջանի մաս։ Ինչևէ, չխորանալով նրանց հարաբերությունների մեջ, նշենք, որ Մամեդիարովը սթափեցնելու կոչով է հանդես եկել Ալիևի մոտ եւ ադրբեջանցի հանրությանը կոչով դեմ է դուրս հանել նախագահ Ալիևին։ Վերջինս ասել է. «Ալիև, դու չես գիտակցում, թե ինչ ես անում։ Խնդրում եմ քեզ, սթափվիր եւ ուշքի արիր։ Իրանը կհոշոտի ամբողջ Ադրբեջանը։ Դու քո անձնական եսասիրության եւ շահերի համար գնում ես ամենավտանգավոր քայլի։ Պատերազմից ընդամենը 1 տարի հետո դու նորից փորձում ես մխրճվել արյունալի իրադարձությունների մեջ։ Դու դուրս ես գալի մի պետության դեմ, որի անունն է Իրան։ Իսկ Իրանը այսօր համարվում է գերտերություն։ Իրանի բանակը հասնում է միլիոնների, իսկ նրանց պարազինությունը մի քանի տասնյակ անգամ գերազանցում է Ադրբեջանինը։ Ես գիտեմ, որ քո հույսը Թուրքիան է, ու գիտեմ նաև, որ քեզ այդ խամաճիկները օգտագործում են որպես իրենց կատարածու, բայց իրական խամաճիկը դու ես, ով խաղելով ադրբեջանցիների ճակատագրերի հետ նրանց ենթարկում է փորձությունների։ Ալիև, դու մի փորձիր արկածախնդրությամբ առաջ տանել քո շահերը։ Ի վերջո հասկացիր, որ վաղ թե ուշ Իրանը դադարելու է համբերատար լինելուց եւ հարված է հասցնելու։ Իսկ ով կարող է դա կանխել։ Իրանում բնակվող միլիոնավոր ադրբեջանցիները, ինչ է, դու շատ լավ չես պատկերացնում, թե ինչ է կատարվում այսօր Իրանում, ինչ է դու չգիտես, որ այնտեղ բնակվող մեր հայրենակիցները ամենևին էլ չեն ցանկանում միանալ մեզ։ Հակառակ, այնտեղ բնակվող ադրբեջանցիները մեզ թշնամաբար են վերաբերվում, քանզի նրանց մենտալիտետը եւ աշխարհընկալումը բոլորովին այլ է, ու բացի այդ, նրանք շատ լավ գիտակցում են, թե ինչ կեղտոտ խաղերի մեջ ես դու ներքաշվել ու քեզ հետ ներքաշել նաև քո ժողովրդին։ Կոչ եմ անում նաև Ադրբեջանի հասարակությանը դեմ դուրս գալ Ալիևի ծրագրերին, թույլ չտալով, որպեսի վերջինս ներքաշվի այս վտանգավոր խաղերի մեջ։ Հավատացեք, որ վաղ թե ուշ այս ամենում պատասխան է տալու առաջին հերթին ադրբեջանցի հասարակ ժողովուրդը։ Ալիև, նորից եմ պահանջում, սթափվիր ուշքի արի, հակառակ դեպքում Իրանը կհոշոտի մեզ», ասել է Մամեդիարովը։ Գլի բարեկներ, հրատապ այլ թեմաով. Իրանի սահմանին Թուրքիան անվտանգության պատ է կառուցում։ Իրավիճակը գնալով էլ ավելի է սրվում, բացառիկ նոր մանրամասներ։ Արդեն իսկ ավարտվել են Թուրքիայի Շալդրանի շրջան եւ Իրանի սահմանին կառուցվող անվտանգության պատի 20 կիլոմետրանոց հատվածի շին աշխատանքները։ Այս մասին հայտնել է Էրմենի Հաբերը, վկայակոչելով Վանի նահանգապետ Մեհմեդ Էմին Բիլմեզին։
Նահանգապետը նշել է, որ անվտանգության պատը լինելու է 64 կիլոմետր, կառուցվելու է 3 փուլով եւ ընդգծել, որ Թուրքիա-Իրան սահմանին ձեռնարկվող միջոցառումների արդյունքում երկիր մուտք գործող փախստականների թիվը նվազել է։ Անվտանգության միջոցառումների արդյունքում փախստականների թիվը նշանակալի չափով նվազել է։ Այս տարի մեր իրականացրած հետախուզական աշխատանքների շնորհիվ 1290 կազմակերպիչ է ձերբակալվել, նրանց կեսը արդեն իսկ բանտարկյալը, նշել է նա։ Բիլմեզի խոսքով բարեկային ծառայությունը իրականացնում նաև Վանա լճում, քանի որ Թուրքիա ապօրինի մուտ գործող փախստականների համար իջը հիմնական ճանապարհներից մեկն է։ Սա ասված է պաշտոնական հաղորդագրության մեջ, սակայն բոլորն էլ շատ լավ հասկանում են, թե այդ պատը իրականում ինչ նպատակով է կառուցվում։ Հայտնի փաստ է, որ այսօր Ադրբեջանը թուրքական զորավարժությունների ֆոնի վրա, երբ Իրանը նույնպես կատարում էր զորավարժություններ, բավականին լարվել են ոչ միայն Իրան-Ադրբեջան, այլ նաև Իրան և Թուրքիա հարաբերությունները, ինչպես գիտեք, նաև գրեթե ամբողջությամբ դադարեցվել ապրանքաշրջանառությունը Իրանի և Թուրքիայի միջև։ Եվ Թուրքիան բնականաբար հասկանալով, որ կարող է շատ լուրջ հարված ստանալ Իրանի կողմից, արդեն իսկ փորձում է նախապատրաստվել դրան և բարիկադներ կառուցել։ Բարիկադները այս դեպքում այդ հսկա պատերի միջոցով են, որ ձգվում են տասնյակ կիլոմետրեր։ Թուրքիան այս կերպ փորձում է օգտագործել իրեն հասու բոլոր հնարավոր և անհնար միջոցները, փորձելով պաշտպանվել Իրանի հակահարվածներից, իսկ Իրանը, ինչպես հայտնի է, շատ լուրջ է տրամադրված և որևիցե թեկուզ և աննշան խախտում նրա անվտանգությանը և սպառնալիք, Իրանը պատրաստվում է միանգամից և համարժեք ու որոշ դեպքերում անկապ էլ ավելի ուժգին պատասխան հարված հասնել ոչ միայն Ադրբեջանին, այլ նաև Իրանին, քանզի Իրանը պաշտոնապես արդեն իսկ հայտարարել է, որ Ադրբեջանը միայնակ չի գործում և նրա հետևում կանգնած են այլ ուժեր, այլ երկրների հատուկ ծառայություններ, ովքեր որ տենչում են տարածաշրջանում անհանգստությունների և ցնցումների բերել։ Եվ ահա Թուրքիայի կողմից կառուցվող այս 60 կիլոմետրից ավել ձգվող պատը վկայակոչում է այն մասին, որ վտանգ իրականում կա և Թուրքիան փորձում է հնարավորինս արագ ավարտել շին աշխատանքները, որպեսի հնարավորինս կարողանա պաշտպանվել Իրանի հակահարվածից։ Նշում ենք, ոչ թե Իրանի հարձակումից, այլ Իրանի հակահարվածից, քանզի Իրանը այն երկիրը չէ, որ առաջինն է հարվածելու։